региональный, общеевропейский Կիսում ենք այն սկզբունքը, որ եվրոպական անվտանգության համակարգը, որը մինչև հիմա գոյություն է ունեցել, ապացուցել է իր անարդյունավետությունը, ընդ որում երկար եւ ոչ մի անգամ է դա ապացուցել։ Գործնականում անվտանգության ոլորտում առկա կառույցների կենտրոնում եղել են Եվրոատլանտյան կազմակերպությունները։ Եվրոպայում անվտանգության համագործակցության կազմակերպությունը որպես ոլորտային կառույց, իսկ որպես կառույց, որը որոշեց չնայած ԵՀԿ-ի ստեղծմանը պահպանել, ամեն ինչ անել, որպեսզի պահպանի իր գերիշխող դիրքերը, չփոխանցելով Համապատասխան սկզբունքների սահմանման եւ կիրառման սկզբունքները ԵՀԿ-ին, այլ պահելով իրան, ապա դա Հյուսիսատլանտյան դաշինքն է։ Վերջերս նաև Եվրոպական միությունը նույնպես պետք է լինում դիտարկել որպես Եվրոատլանտյան կառուցվածքի մաս, քանի որ ՆԱՏՕ-ի հետ ստորագրել է համաձայնագիր, ՆԱՏՕ-ին է պատվիրակել իր լիազորությունների մի զգալի մասը անվտանգության ոլորտում, դրան զուգահեռ զբաղվում է իր Եվրամիությանական ռազմականացմամբ, միլիտարիզացիայով, այդ անվտանգության կառույցների համակարգը, որը դեռ պահպանվում է, բազմիցս չի անցել ամրության փորձությունները, հիշեցնեմ, որ 1999 թվականին Ստամբուլում ԵՀԿ-ի գագաթնաժողովի ժամանակ ընդունվեց ընդլայնված փաստաթուղթ անվտանգության անբաժանելիության մասին, որտեղ ասվեց, որ որևէ երկիր, որևէ կազմակերպություն տարածաշրջանում, ԵՀԿ տարածաշրջանում իրավունք չունի հավակնելու որ ամբողջ տարածքում ԵՀԿ-ի տարածաշրջանում կունենա գերիշխանություն եւ այդ սկզբունքը բառացի կրկնվել է եւ վերահաստատվել 2010 թվականին Աստանայում ԵՀԿ-ի գագաթնաժողովի ժամանակ, որից հետո մենք Ձգտում ենք հասնել նրան, որ այդ սկզբունքը պահպանվի մեր արևմտյան գործընկերների կողմից այն առումով, որ նրանք իհեճուկս բոլոր այդ ընդունված ստորագրված, բարձր մակարդակով ստորագրված պարտավորություններին շարունակում էին ՆԱՏՕ-ի ընդլայնումը դեպի արևելքի իհեճուկս մեր բազմաթիվ նախազգուշացումներին այն մասին, որ դա ստեղծում է անվտանգության անմիջական մարտահրավերներ սպառնալիքներ Ռուսաստանին եւ հակասում է անվտանգության անբաժանելիության սկզբունքին։ Մեզ պատասխանում էին, որ այո, հավատարիմ ենք մեր անվտանգությունը ուրիշների անվտանգության հաշվին չավելացնելու պարտավորությանը, բայց դա քաղաքական պարտավորություն է։ Իսկ երբ մենք ասում ենք եկեք այդ քաղաքական պարտավորությունը կոդավորենք, դարձնենք իրավաբանորեն պարտադիր։ 2008 թվականին դեռ մենք առաջարկեցինք պատրաստել եւ տարածեցինք նման պայմանագրի նախագծային տեքստ։ Մեզ ասացին ՆԱՏՕ-ի անդամները շատ շնորհակալություն, բայց իրավաբանական երաշխիքներ անվտանգության կարող են տրամադրվել բացառապես ՆԱՏՕ-ի շրջանակներում։ Երբ հարցրեցինք իսկ ձեր նախագահների ստորագրությունները, ասացին ոչ, քաղաքական պարտավորություններ են եւ դրանք առանձնակի նշանակություն չունեն։ Այդպիսին է վերաբերմունքը ամենաբարձր մակարդակում ընդունվող փաստաթղթերի նկատմամբ եւ այդ ժամանակից ի վեր մեր հյուսիսատլանտյան գործընկերները քանիցս ապացուցել են, որ հենց իրենք են ուզում գերիշխել եւ որ որևէ ԵԱՀԿ իրենց պետք չէ դա զուտ քող է թաքցնելու համար իրենց իրական մտադրությունները շղարշ է բարձր կարգախոսների ներքո թաքնվելով Եվրոատլանտյան կառույցների տապալված հաջորդ փորձությունը եղավ Կոսովոյի անվտանգության միակողմանի հռչակում, այն ժամանակ մեզ ասացին, բայց մի անհանգստացեք, որովհետև դա ՄԱԿ-ի կանոնադրությամբ նախատեսված ազգերի ինքնորոշման իրավունքի իրականացում է։ Հիշեցնեմ, որ երբ այդ միակողմանի հռչակումը անվտանգության տեղի ունեցավ, որևէ ռազմական գործողություններ չկային որևէ փաստարկներ, որ պետք է փրկել մարդկանց, պարզապես այդպես ուզեցին, եկել էր ժամանակը, իսկ երբ 6 տարի անց
перед лицом кровавого путча, который Այլն արբու неонацисты եղաշրջման պայմաններում, որը նեոնացիստները Ուկրաինայում իրականացրեցին եւ ամիջապես իրենց կուրսը հրճակեցին ամեն ռուսականը ոչնչացնելու մշակույթի, կրթության եւ այլն, երբ իրենք զինված խմբեր ուղարկեցին Ղրիմի խորհրդարանը զարթելու համար, իսկ կրիմցիներն ասացին մենք չենք ուզում ձեզ այդ որևէ գործ ունենալ եւ չենք ճանաչելու ձեր անօրինական իշխանությունը եւ երբ մեր զինվորականները ծովային զինվորականները ռուսական բազայի Սևաստոպոլում կանգնեցին նրանց պաշտպանելու եւ օգնեցին հանրաքվե անցկացնել, այդ ժամանակ ՆԱՏՕ-ի անդամները ազգերի ինքնորոշման իրավունքը ընդհանրապես անգամ չհիշատակեցին, ասացին, որ դա տարածքային ամբողջականության սկզբունքի կոպտագույն խախտում, երբ մենք ասացինք, բայց տեսեք, Կոսովյան ձեր նախադեպից հետո միջազգային դատարանը ՄԱԿ-ի միջազգային դատարանը որոշում է ընդունել, որում հռչակվում է, որ երբ տարածքի ինչ-որ մասը հայտարարում է հռչակում է անկախություն, այդ որոշումը պարտադիր չէ համաձայնեցնել կենտրոնական իշխանությունների հետ։ Մեզ ոչինչ չէին պատասխանում, երբ դա էինք ասում, պարզապես արհամարհում էին։ Ուստի իհարկե նման կառույցները անվտանգության տապալումային մեխանիզմներ են, դրանք այդ փաստը ամեն օր են հաստատում, ընդ որում բացարձակ լռությամբ էին արձագանքում իմ նշած հեղաշրջմանը 2014 թվականի, որին հաջորդեցին այդ անօրինական իշխանությունը Ուկրաինայում զավթած անձանց անօրինական գործողությունները, հիշեք Լուգանսկի կենտրոնի ռմբակոծությունը ռազմական ավիացիայով Ուկրաինայի, հիշեք ինչպես Օդեսայում 50 հոգու արմիութենականների այրեցին եւ ոչ ոք չէր պատրաստվում որևէ հետաքննություն իրականացնել։ ԵՀԿ-ն ամոթալիորեն լռում է ՄԱԿ-ը, ամոթալի լռություն է դա ի պատասխան մեր պահանջների, երբ պահանջում ենք ցույց տալ, թե ինչպես է հետաքննվել այդ ողբերգությունը, որը տեղի ունեցավ Բուչայում, երբ BBC լրագրողները ցույց ովքեր հայտնվել էին իմիջայլոց շատ հարմար պահի ցույց տվեցին, ինչպես են շարված մարդկանց դիակները կենտրոնական փողոցներում, բնակավայրի մոտակայքում մենք մինչև չենք կարողանում ստանալ ազգանուններն այն մարդկանց, ում դիակները, ում մարմիններն այդպիսի պաթոսով եւ հնչեղությամբ ամբողջ աշխարհին ցույցադրվեցին եւ այդ դրվագը կրկին օգտագործվեց Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների հերթական ալիքի համար։ Ինչ անվտանգության համակարգի, ինչ արտարության մասին կարող է խոսք լինել։ Դրա համար էլ եվրոատլանտյան կառույցները իրենց վարկաբեկել են, հիմա իմիջայլոց ասեմ, ըստ ամենայնի դրանց նկատմամբ հիասթափվում է նաև ԱՄՆ-ը, առնվազն Թրամփի վարչակազմի հայտարարությունները խոսում են այն մասին, որ Եվրոպային անհրաժեշտ է ավելի շատ պատասխանատվություն կրել սեփական գործերի համար, որ ԱՄՆ-ը աշխարհի այլ տարածաշրջաններում ունի առաջնահերթություններ եւ այս առումով իհարկե հարց է ծագում, թե անվտանգության որ համակարգն ավելի, ինչ համակարգն ավելի արտարք կլինի։ Մենք կարծում ենք ավելի արտարք կլինի անվտանգության այն համակարգը, որը վերևից չի պարտադրվում ինչ-որ մեկ կառույցի կողմից, այլ որը կբխի կյանքից, օրինակ գոյություն ունեն մի շարք ինտեգրացիոն միավորումներ Եվրասիական մայրցամաքում, այսօր նշված ԵԱՏՄ-ն, ԱՊՀ-ն, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ԱՍԵԱՆ-ը, Բասիցոցի արաբական երկրների համագործակցության խորհուրդը, Հարավային Ասիայում ենթատարածաշրջանային միավորումներ կան։ Շատերի միջև, շատ կազմակերպությունների միջև ստորագրված են փոխաբռնման հուշագրեր եւ այդ առումով հենց դրանով բնական ճանապարհով ներքևից ձևավորվում է մեծ եվրասիական տարածքը, ինչպես դա բնութագրել է նախագահ Պուտինը։ Ես կավելացնեի այստեղ նաև չինական մեկ գոտի մեկ ճանապարհ նախագիծը, որն իրականացվում է համագործակցելով ԵԱՏՄ-ի եւ Եվրազիայի եւ ԱՍԵԱՆ-ի հետ, այդ ամենը նյութական հիմք է ձևավորում անվտանգության ապագա ճարտարապետության համար։ Տնտեսությունը, երբ այն կապակցում է, այն միշտ օգնում է պայմանավորվել
нейтрализовывать вызовы Թե и ինչպես угрозы. չեզոքացնել սպառնալիքները եւ վտանգները ուստի եվրասիական անվտանգության ճարտարապետությունը շատ հեռանկարային է եւ Как ее создавать? դրա ստեղծման քննարկումներին մասնակցության դռները արդեն 1-2 տարի է ինչ բաց են Մինսկում անցկացվում են խորհրդաժողովներ արտաքին գործերի նախարարների նրանց տեղակալների քաղաքագիտական համայնքի մասնակցությամբ որպեսզի մշակվի 21-րդ դարում բազմակերպության եւ բազմաբևեռության խարտիա Երկուսությանը հրավիրվում են բոլոր այդ թվում Եվրամիության անդամները, ՆԱՏՕ-ի անդամ եվրոպական պետությունները դա ազնիվ մոտեցում է։ Մոտեցումը, որը ենթադրում է համընդհանուր համաձայնեցում հնարավոր ապագա կառույցների, բայց երբ մեր գործընկերները, ՆԱՏՕ-ից մեր գործընկերները В связи с их интересом իրենց շահի եվրասիական մայրցամաքի արևելյան մասի նկատմամբ իրենց հետաքրքրության վերաբերյալ լրագրողները նախկին գլխավոր քարտուղար Ստոլտենբերգին հարցրեցին այդ դուք պլանավորում եք ենթակառուցվածքը ՆԱՏՕ-ի տեղափոխել այն ծայրամասեր, այն հեռավոր վայրեր, հեռավոր հարավ-արևելյան Ասիան ՆԱՏՕ-ն իրեն միշտ դիրքավորել է որպես տարածքային պաշտպանության միություն իր անդամ պետությունների, բայց այսօրվա պարագայում ՆԱՏՕ-ի պետությունների համար տարածքային սպառնալիքը բխում է հարավ-չինական ծովից Թայվանյան и то есть иными словами ծովացոցից եւ այլն Այլ կերպ ասած систему безопасности անվտանգության համակարգն ընդլայնելու համամայրցամաքային դարձնելու ցանկություն ՆԱՏՕ-ն ունի она хочет это делать բայց նա ուզում է դա անել բացառապես իր վերահսկողության ներքո как я сказал военную ինչպես ասացի այնտեղ տեղափոխելով զինվորական ենթակառուցվածք մինի это навязывание երկյակ երյակ քարյակներ ստեղծելով դա հայեցակարգի պարտադրանք է ընդ որում հայեցակարգի որը անթակույց հակակիտ չինական բնույթ ունի եւ ունի сдерживание российских Ռուսաստանի Դաշնությանը զսպելու բնույթ։ Մեր մոտեցումն այլ է, եկեք բոլորով հավաքվենք, ոչ մեկին ոչինչ չպարտադրելով պայմանավորվենք։ Եվրամիությունը դեռևս այսպիսի ռազմական հնարավորություններ չունի, թեպետ ակտիվորեն զարգացնում է դրանք ռազմականացվելով, լսեցին Գերմանիայի հայտարարությունն այն մասին, որ անհրաժեշտ է կրկին հիմնական միլիտարիստական գերտերությունը դառնալ Եվրոպայում, բայց Եվրամիությունը նույնպես ակտիվ է եւ փորձում է ընդլայնել իր մեխանիզմները նաև հարավային Կովկասում, կենտրոնական Ասիայի տարածաշրջանում մեկ անգամ էլ ասեմ, որ ոչ ոք չի կարող ոչ մեկին արգելել զարգացնել հարաբերությունները աշխարհի որևէ երկրի հետ, բայց դա չպետք է լինի զրոյական վերջնարդյունքով խաղ, չի կարելի գալ եւ ասել եկեք մենք ձեզ կառաջարկենք ձեզ հետաքրքրող նախագծերը, բայց դուք դրա դիմաց դադարեք շփվել մեկ ուրիշի հետ։ Դա մեր սկզբունքը չէ։ Դա սկզբունքը, որը հին ժամանակներից, վաղեմի ժամանակներից բնութագրվել է որպես բաժանիր եւ տիրիր, բարձր որ ժողովրդավարական եւ ազատ որևէ բան այդ սկզբունքը իր մեջ չի ներառում։ Ներեք երկար էքսկուրսի համար։